Հիմա հերթով գանք էլի, ամեն դեպքում մի երկու բառով անդրադառնանք մեր այս լավ ընկերոջը։ Իշխան Սաղաթելյան, նախ նման պրոպագանդա չկա, եթե կա դուք ինքներդ ձեր հետ ձեր անգործությամբ, հա, ասենք ոչ ոք ուղիղ տեղը չի որոշել մի հատ վերանայի ու քննադատելու ու քննարկման ենթակադարձնի վերադաշնակցության գործունեությունն առհասարակ։ Դա ձեր աշխատանքներն են բերել դրան հասցրել։ Չեմ կարծում թե նման խնդիր կա, բայց ցավոք սրտի դու հիմա փորձում ես արդարանալ ու բոլորին համոզել, որ չէ, նման բան չկա, փոխարենը ոչ մի բան չես դնում որպես ապացույց տակը, ինչպես վստահ լինենք, որ չկա։ Իսկ ես ունեմ հարցեր, ասենք դու ասում ես չկա նման բան։ Ես օրինակ մտածում եմ, ես շատ խորը չեմ գնում ձեր առարման ստեղծման պահը, ծնվելու պահը չեմ գնում, որովհետև դա եղել է 1890 թվականին, այն ժամանակ երբ Հայաստանի Հանրապետություն չկար։ Դուք իհարկե Թիֆլիսում եք ստեղծվել, ինչքան որ ես եմ տեղյակ, որ այդ ժամանակ շատ խառը բաներ էր ինչ-որ։ Եվ սկզբում եղել է հայ հեղափոխականների դաշնություն, հա, ասենք նկուսակցություն որպես այդպեսին չի ստեղծվել, այլ ավելի շատ համակարգված գործունեություն որպես։ Լավ, այստեղ եթե անգամ սխալվում եմ, մի կողմ դնենք, ոչինչ, մի մարդ եմ քաղաքացի եմ, ներող կլինեք, որ դաշնակցության պատմությունը, հայոց պատմությունը զուգահեռ խորքային չեմ ուսումնասիրել, այնուամենայնիվ շատ հայդուկապետ էր, շատ զորավարներ, հետո լքել են ամեն մեկը դուրս գալուց մի բան ասել է, հետո ով էլ որ մնացել է, հետո տեսեք չեմ ուզում անդրադառնալ երիտ թուրքերի գովազդին միանալը, հա, որպեսզի նրանք ընտրվեին, որովհետև բարեփոխումներ էին խոստացել, հետո չեմ անդրադառնում, տեսեք նաև նրան, որ Առաջին հանրապետությունը ըստ էության դուք թողեցիք ու փախակ, անտեր թողեցիք ու փախակ կրիչ տվեցիք հանուն պետականության, մինչև վերջ, որովհետև այս արդեն ռուսների եկել, իսկ գովազդը այլ կերպ էր աշխատում։ Մի խոսքով, այս ամեն ինչին չեմ անդրադառնում։ Այն որ խորհրդային միության տարիներին ոչ մի ազատագրական գործունեություն Հայաստանի հայկական ԽՍՀՄ-ը, որ բռնակցվել էր ավելի քան 70 տարի սովետական միությանը, ոչ մի բան այդպես չէ կարել ըստ էության։ Այնուամենայնիվ Ես ուզում եմ անդրադառնալ նորանկախ հանրապետության, հա, շրջաներին։ Նախ այն որ Մարուխյանը վերադարձավ Հայաստան KGB-ի բորտին պատկանող սամալյոտով, սա էլ դնենք մի կողմ։ Ոչինչ, դե մի մարդ է, պատահականություն է։ Այն որ դեռ 80-ականներին սովետական միության, ամբողջ սովետական միության թիվ 1 հետախույզը իր գրքի մեջ գրում է, որ Դաշնակցության բյուրոն վերջնականապես ամբողջովին դարձավ մերը, այ մարդ, սա էլ է մի կողմ դնում։ Եթե 80-ականներն են, հա, ինչի հետևից ենք ընկել։ Այն որ 89-90-ական թվականներին Կապանի մի հատիկ գյուղում գործողություն իրականացրեցին հատուկ ծառայությունները խորհրդային միության ու Դաշնակցության անունն էին տալիս, չգիտես ինչի դաշնակները այդ ժամանակ ձեն չէին, այդ էլ մի կողմ։ Բայց նորանկախ պետության շրջանակներում ես ունեմ հարցեր։ Տեսեք, ասում ես Հայաստանի, հանուն Հայաստանի Հանրապետության անկախության, ինքնիշխանության դաշնակցական կառույցը պաշտոնապես 4 անգամ 89, 90, 91 եւ 92 թվականներին ասել է, որ ինքը դեմ է, որպեսզի Հայաստանի Հանրապետությունը միութենականությունից դուրս գա եւ անկախանա։ Դա պաշտոնական դիրքորոշում։ Բայց տեսեք շանս եմ տալիս ձեզ արտանալու։ Կարող է դուք ասեք, դե գիտեք, այդ ժամանակ իսկապես վտանգավոր էր դուրս գալը, մենք այնուամենայնիվ մտածում էինք մի լավ հարմար առիթ թող լինի, որ այսինքն որ սովետը քանդվել էր, դեռ հարմար առիթ չի։ Մի խոսքով, ես ինչ ամտքներով տանցել տենց եք հայտարարություն արել։ Այն որ 92 թվականից մինչև այսօր պաշտոնական հակառակը ապացուցող հայտարարություն Դաշնակցական կուսակցությունը չի արել, որ ինքը կողմ է եւ այնուամենայնիվ հայ հեղափոխական դաշնակցությունը հայտարարում է, որ անկախությունը բացարձակ արժեք է ու մեր ներուժը պիտի դնենք միայն ու միայն մեր ինքնիշխանությունը հզորացնելու։ Սա չենք տեսել։ Չենք տեսել։ Դեռ ես ինձ բան չեմ օրինում։ Եթե ուշադիր չեմ եղել, կխնդրեմ, որպեսզի ինչ որ հղում տեղադրեք տակ։ Այն որ հիշում եք 90-ականներին մի հատ դրոյի գործ կար, դե իհարկե դաշնակցությունների տեղի ինչ կապ ունեին, ոչ մի կապ, դե ինչ է, նարկոտիկի թեմա էր, գնաց մարդիկ են մահացան, բան, ոչ մի, դե մի առանձին վերցած մեկն էր, հետո ինչ դաշնակցական էր, չէ, հետ էլ դնել մի կողմ։ Հոկտեմբերի 27-ին, իմջալից հոկտեմբերի 27-ից առաջ դաշնակցական ներկայացուցիչին տանում են էլ աշխարհի որ երկրում ասես պարապացնում են Անտուփ միջև Բելոռուսիա, հետո բերում են զենք տալիս են դեռ ձեր քաղաքական ղեկավարի եւ ձեր կոալիցիոն ընդդիմության մյուս ղեկավարի բացակայությամբ, մեկը երկրի ղեկավար, մյուսը այդ ժամանակ անվտանգության տնօրեն, տեղի ունենում հոկտեմբերի 27, ում ձեռամբ դաշնակների։ Լավ, էս էլ դնենք մի կողմ, եկեք էս էլ մոռանանք, դե ինչ անես, մարդ են, պատահում է, լինում է, որ այնքան հայրենասիրություն ես սրսկում, որովհետեւ չես կարող կառավարես, այ մարդ այդ մարդու հայրենասիրական նկրտումները, ինքը մեկ էլ հանգած պատկերացնում է, որ սենց ու վերջացավ, փրկում էր մարդը հայրենիք էր փրկում։ Այն որ ձեր այս վերջերս ձեր բյուրոյի ներկայացուցիչը ասում է հոկտեմբերի 27-ը սրբության սրբոց էր, իսկ հոկտեմբերի 27-ի կրկնությունը ես շատ գիտեմ ինչ,
Դուք չեք հակադարձել, ոչինչ, ինչ հակապետականություն է դեռ, ինչի մասին եք խոսում, չէ՞։ Խնդիրը գիտեք որտեղ է, որ ցավոք սրտի իսկապես դաշնակցության շարքերում կան իրական հայրենասեր մարդիկ, ովքեր ավանդական դաշնակներ են հենց, պապական եկող, ու իրենք իսկապես հայրենասեր են, իրենց գործունեությամբ են ապացուցել, իրենց գյուղի գուցե մակարդակով, հասկանում եք։ Այն խնդիրն այնտեղ է, որ դուք զավթել եք այս մարդկանց զգացողությունները ու նրանց համոզում եք, որ դաշնակցականությունը այդ դուք եք ու ձեր անվան հետ հանդերձ պախարակում եք նաև այդպիսի մարդկանց անունները։ Ես ցավացնում եմ այսպիսի մարդկանց, նրանց մեծ մասը իմ ընկերներն են։ Ու նրանց փորձում եք ներկայացնել դուք։ Դուք զավթել եք դաշնակցական գաղափարախոսությունը եւ այլն եւ այլն։ Այս ամեն ինչը կա։ Եվ Նիմիջայլոս, ես մի բան կարդամ, տես, Իշխան։ Այն ինչը մի կողմ դնենք այն հայտարարությունը ձեր քաղաքական ղեկավար Ռոբերտ Քոչարյանի, ընդ որում դուք այդ լոզունգներով եք եկել հավաքել այդքան ձայն ու դարձել ընդդիմություն, որի հետ ես վեճ չունեմ։ Ընդդիմությունը ես համարում եմ նույնպես իմը, որովհետև քաղաքացի կոնսենսուսով քաղաքացիներով այդպես են որոշել քվեարկությամբ մեր, հա։ Բայց ձեր քաղաքական ղեկավարը ասել է, որ ինքը վերապահումներ ունի Հայաստանի Հանրապետության անկախության հետ կապված եւ որպես բացարձակ արժեք պատրաստ չի պատասխանելու բացարձակ արժեք անկախությունը թե ոչ։ Դուք շարունակեցիք նրա հետ քայլել ընդհուպ միջև մասնակցել ընտրությունները եւ հիմա էլ նա հանդիսանում է ձեր քաղաքական ղեկավարը, իսկ նրա որդին որպեսի դառնա պատգամավոր մի քանի հոգի մանդատ վայր դրեցին։ Այսինքն սերտ կապերի մեջ եք։ Չեք կարող ասել, դե մենք ինչ կապ ունենք։ Չնայած կարող եք, դաշնակները ամեն ինչ են կարող։ Կռուտիտի վարպետներ։ Ու մի հատ այսպիսի բան էլ կա, ասում եք այդ Ալիևի այս վերջինը էլի Հայդատի գրասենյակը Միացյալ Նահանգներում ինչի է դեմ, որպեսզի Ալիևի ու որոշ պաշտոնյաների հանդեպ բան լինի, ինչ էին ասում դրան, սանկցիաներ կիրառվեն։ Հա դուք ավելին եք ուզում։ Չէ, մինչև Ղարաբաղը, այսինքն ինչ եք խոսում դուք։ Դեմ եք, դուք չեք ցանկանում, որ քայլ առ քայլ գնանք առ։ Այդ գիտեք ինչի նման է։ Ոնց որ մեկը սովված մեռնելուց լինի, հաց տեսնի, ուզենա վերցնի այդ հացը, դուք ասեք, չէ, մի րոպե, այս հացը դու չպիտի ուտես։ Դու գիտես, դու դարերի խորքից եկ մի խոսքով, դու պիտի խորոված ու քյաբաբ ուտես։ Դու գնա, վիզդի որ խորոված ու քյաբաբ ունենաս, այդ հացը թող։ Այդ հացը քոնը չի։ Ով ես դարում հաց ուտում, դու ոնց։ Այսինքն համոզեք թե մարդը սովից մեռնի։ Ոչ պայն կարող է այդ հացը ուտել, մի քիչ կազդուրվել, հետո հնարավոր է չմեռնելու պարագայում կյանքը շարունակելու պարագայում թե խորոված ուտել, թե քյաբաբ, թե մնացած այն ինչ որ սիրում եք դուք հատկապես, հա։ Եվ հա, մի բան էլ կցանկանա իմանալ, այս կրթության ոլորտի հետ կապված այս քարուքանդ վիճակը ում պատասխանատվության գոտում է, թե էլի դաշնակները այդտեղ կապ։ Այսինքն, երբ որ անհրաժեշտ է լինում, դուք առանձին ինդիվիդուալ մարդիկ եք։ Երբ որ հակառակը մենք այս կառույցն ենք ոնց թե, հա։ Ոչ մի պլանավորած աշխատանք ես չեմ նկատել ձեր դեմ հատկապես ինքս ձեր դեմ բազմիցս խոսել եմ, որովհետև ոչ մի ասածս մինչև այսօր չեք կարողացել հերկել։ Ինչ կա իմ կարծիքով, որպես քաղաքացի դա եմ ասել։ Հիմա դուք վերահաստատում եք ամեն օրով վերահաստատում եք այս վերջին թեման, որ առհասարակ գնա գալիս են վիճակել Իշխան ջան։ Այնպես որ շատ մի նեղվի ձեր դեմ ինչ որ կա, դա ձեր ամագն է։ Դուք եք դա վաստակել։ Ընդ որում սա ես կարծում եմ, որ օրվա իշխանությունները ամեն ինչ անում են, որ հանրությունը լսելով այն ճշմարտությունները, որոնք որ իրականում կան եւ այն վատ բաները, որ արել եք դուք, այդ խորհրդային դաշնակցականներով, հա, արդեն այն բան, այդ գրուպայով, հանկարծ չպայթի, հանկարծ իր նյարդերը գործողություններով չցուցադրի որոշակի, հասկանում եք, ամեն ինչ անում է այսօրվա իշխանությունը, որպեսզի տենց այդպիսի բաներ տեղի չունենան։ Փառք մեր բոլոր հերոսներին, կլինեն դրանք դաշնակցականներ, կլինեն ԿՊ-ականներ, ինչպիսիք կան, թե կլինեն այլ կուսակցություններ, թե կլինեն անկուսակցականներ, թե կլինեն շարքային հասարակ քաղաքացիներ, իրանք այլևս հասարակ չեն, որովհետև իրենց կյանքն են տվել մեր հայրենիքին։ Ու այստեղ հոգեվորսությամբ զբաղվել առհասարակ անհրաժեշտ չի, պետք չի։ Լավ եղի եղբայր ջան, հանգիստ եղի, եւ հեվոցդ մի կապի, ամեն ինչ նորմալ է, դաշնակները իրենց վերջնական գնահատականը դեռևս կտեսնեն, որն է։ Ստեցում։